Անուշ վարակույրների և հագուստի խանութը կանանստոնին ընդարաջ առաջարկում է չտեսնված մեծ սեղջեր, անակնկալ բոլոր կանանց և աղջիկների, հատուկ ապրանքներ 50% սեղջով, իսկ ողջ տեսականու համար 20% սեղջ։ Օրինակ, մանկական կոշիկների այս տեսականին կարող եք ձեռք բերել ընդամենը 2500 դրամով։ Վարակույրներ, սրբիչներ, սպիտակեղեն, մանկական և մեծերի հագուստ ու ամեն ինչ Գորիսի անկախության 10 հասցեում գործող խանութ սրահում։ Եվ այսպես, մինչև մարտի վերջ, ընդամենը 1 ամիս Անուշ վարակույրների և հագուստի խանութից, որը գտնվում է շուկայի հարևանությամբ, կատարեք գնումներ և օգտվեք անհավանական սեղջային համակարգից, տոնական տրամադրությամբ, տոնական գնումներ։